Երեխեք ջան, ոնց եք, ոնց չեք։ Երեկոյան ժամը 9:30 է, նոր եմ միանում, որովհետև այսօր տանը չեմ եղել ընդհանրապես, խանութ, մանութ, դուրսը, ներսը, էս կում, էն կում։ Հիմա եկել է վերջին սնունդս ընդունելու ժամանակը։ Այսօր շատ լավ բան եմ ուտելու, դրա համար ուրախ-ուրախ բան պատրաստեմ, համ ձեր հետ մի քիչ զրուցեմ։ Երեխեք ջան, շատ ուրախ եմ, երեխեք ջան, անչափ շնորհակալ եմ բոլոր շնորհավորանքների համար, բոլոր, բոլորիցդ անչափ շնորհակալ եմ, իսկապես, իրոք, ի սրտե, երեխեք ջան։ Այնքան լավ բաներ եք գրել, այնքան լավ բարեմաղթանքներ, այնքան շնորհավորանքներ, որ բառերով նկարագրելու չի, ինչքան էլ ասեմ շնորհակալություն, էլի քիչ ա լինելու, երեխեք ջան։ Բայց կաշխատեմ ձեր բոլորի ցանկությունները, որ այդքան վստահել եք ինձ, գրանցվել եք, նայում եք, արդարացնեմ լավ վիդեոներով, էլի մեր ընտանեկան վիդեոներով, լավ-լավ վիդեոներ տեղադրեմ, որ դուք էլ լավ հավեսով այդտեղ նստեք ու նայեք, երեխեք ջան։ Ուй, այսօր մեր ուտելիքը, երեխեք, համբուրգեսայ է, բայց առանց համբուրգեսայի հացի։ 90 գրամ կատլետի միսն է, մեկ հատ կատլետ, 100 գրամ կարտոշկա է, կարտոֆիլ է, 10 գրամ պամիդոր է, մի հատ փոքր սենց պամիդոր կլոր, որ դնենք համբուրգեսայի վրա։ 20 գրամ մարուլ է, երեխեք ջան, մեկ էլ 10 գրամ սոխ է, գլուխ սոխ, կարմիր էլի, որտեղ ասել են կարմիր ուտեմ։ Ու համբուրգեսայի հացն էլ ոնց որ գիտեք, ինքը այ էս հացն է։ Ալե, հոպ, երկու հատ էս հացից։ Ու վերջ։ Նենց որ այսօր երեկոյան սնվում ենք համբուրգեսա։ Ատենց, երեխեք ջան։ Տեսաք, չէ, բայց Սերոժ ինչ սյուրպրիզ էր արել ինձ, ինչ անակնկալ էր արել։ Հետո միամիտ հարսս եկավ, էդ էլ տեսաք։ Ու տենց աղբերս էլ եկավ ու հավաքվեցինք, մեր համար նստեցինք, տորտիկս կտրեցինք, կերանք, զրուցեցինք, մի խոսքով լավ ժամանակ անցկացրեցինք։ Ատենց։ Էլ ինչ ասեմ, երեխեք։ Հիմա Սերոժը տանը չի, գնացել է, աշխատանքից եկել է, Վիկային վերցնի, դասից վերցնի գա, որովհետև Վիկաս ինքը երկրորդ սմեն է սովորելու, սովորում է երկրորդ սմենով, ինքը գնում է դասի ժամը 4-ին։ Հիմա Վիկայից վերցնի գա, մինչև իրանք գան, ես իմ սնունդը պատրաստեմ, ես ուտեմ, հետո Սերոժը կգա, արդեն թարմը իրանը կպատրաստեմ, որովհետև եթե պատրաստեմ հիմա, կսառի, լավ չի լինի, որովհետև լավ բան չի ստացվում մեր հետ։ Ուй, էսի շատ էր։ 100 գրամ պետք է լինի կարտոշկեն, 200 քանի գրամ էր, երեխեք ջան։ Օհոհոհո։ Մի րոպե։ Այս ամեն ինչը կշռել ա սիրում, երեխեք ջան։ Всё։ Այս էլ Սերոժի համար։ Նախօրոք պատրաստում եմ, որ հետո Սերոժը գա, արդեն իրանը գրամներով դրած լինեմ, որ բան անենք, իրանը գրամներով լինի, որ արդեն պատրաստ եմ միանգամից։ Եթե չդնեմ, թազա չկշռեմ, երեխեք ջան։ Կներեք, մի քիչ ձայնը շղթոցը բարձր էր, բայց ոչինչ։ Հիմա այստեղ դնենք մեր գրամներով կարտոֆիլը, հիմա դնենք պոմիդորը, մի րոպե ես իմ կոտլետը դնեմ արդեն թավայի մեջ։ Այսպես, всё, դրեցի արդեն կոտլետս թավա։ Հա, մեկ էլ դե ինչպես միշտ զրո տոմատը, կեչուպը։ Ամսի 15-ին էլ, ինչպես գիտեք, երեխեք ջան, մենք առիթ ունենք։ Այսօր գնացել էի խանութ ու հարսիս նվեր, հարսիս ու աղբորս նվերները առել եմ արդեն իրանց ամուսնության ամյակի հետ կապված, բայց աղբորս դե իհարկե ոչ մի բան, Ես վերցրեցի ափսեների կոմպլեկտ տան համար, ասեցի հարսիս, աղբորս կասես, քուրիկդ քո համար ոչ մի բան, իմ համար ոչ մի բան վերցրել է տան համար, նենց որ հանկարծ չնեղանա, էլի ասի, ամեն տարի հարսիդ առնում ես, ինձ չես առնում։ Երեխեք ջան, էս էլ այ այսպես, մեկը ինձ, մեկը Սերիկին։ Всё, հա, պամիդորներ, էսի շատ է, բայց մի րոպե։ Այ այսպես։ Սակ, ասեցի, չէ, շատ է, երեխեք։ Հիմա կորտոֆիլս կդնեմ այրե գրիլի մեջ, երեխեք ջան, առանց յուղ, ինքը դառնում է չիպսի նման։ Ու շատ համեղ։ Նենց որ ամեն ինչի հնարը կա, եթե ցանկություն ունես նիհարելու, ուրեմն բոլոր հնարավոր ու անհնար բաները պետք է անես, որ նիհարես։ Բա, երեխեք ջան։ Հա, ու մի բան էլ, մազերս ներկելու ժամանակ նայեք է, պիտի օր ու ժամ վերցնեմ, երեխեք, որ ներկեմ, բայց հələ ալերգիայիս անալիզների պատասխանը պատրաստ չի։ Հիմա պետք է նորից դեղ խմեմ, որ կարենամ մազերս ներկեմ։ Զգում եք, ինչքան շատ խոսացի։ Որ տանը մենակ եմ, մարդ չկա, դրա համար ստիպված հեռախոսը միացրել եմ ու ձեր հետ եմ խոսում, բա ինչ անեմ։ Մանրացնում ենք կարտոֆիլը, որ ուղարկենք։ Օպա, այրե գրիլ, այս է երեխեք։ Մանր, բարակ, բարակ։ Կրակը մրմանդ, մրմանդ։ Էս իմ բաժինն ա։ Օպա։ Всё։ Սերոժինը հետո։ Երեխեք ջան, էս էլ այսօրվա իմ համբուրգեսան ու կարտոշկեն իրար հետ։ Ափսեիս կողքերը մի նայեք, որտեվ այնտեղ պատրաստել եմ արդեն Սերոժի համար, որ պիտի գա, որ իրանն էլ սարքեմ։ Էսպես։ Արդեն շատ սոված եմ, երեխեք ջան։ Կլինի ձեզ ասեմ բարի ախորժակ, ես ժամինով հաց ա ուտելու ու ես անցնեմ իմ ուտելուն։ Շատ մերսի։ Բարի օր, երեխեք ջան, ոնց եք, ոնց չեք։ Այսօր միանում եմ մի քիչ ուշոտ, որովհետև մի քիչ գլխացավ ունեի, ասի մի քիչ պառկեմ, աչքը պտնում եմ, կարող է անցնի, չգիտեմ եղանակից ա, ինչից ա, էն էլ ոնց տենում եմ, չի անցնում։ Ու ես այսօր հյուրեր ունեմ, սանիկներս գալիս են մեր տուն։ Ոնց գիտեք, դե մարտի 8-ը, մի ամսյակ ա, նենց որ երեխեք ջան, սանիկներս պիտի գան մեր տուն։ Հիմա այդ ասի մի քիչ, մի քանի բան, մենք որ դիետայի վրա ենք, որոշեցինք մի քանի բան դիետիկ պատրաստենք, որ մենք հանգիստ ուտենք, բայց սանիկներիս համար դե խոզի միսը, կարտոֆիլով, ամեն ինչով, տեղը տեղին, մի խոսքով, գլուխներ չցավացնեմ երեխեք ջան։ Հիմա այդ ա, լոբին տապակեմ ձվով, այսօր Սերոժը իրա այն հավեսով կարտոֆիլն ա սարքելու, որ սալը կտրտում էր, դնում էր արանքները, խոզի մատերը կդնենք այդ կարտոֆիլի հետ դուխովկայի մեջ, ես կտապակեմ լոբին ու երևի թե մեր քավորի սարքած պամիդորով ձվածեղից էլ կսարքենք, որ մանր բիբարները կտրտած գունավոր պատրաստի ունեմ։ Ատենց երեխեք ջան, ընթացքում կասեմ ինչ եմ անում, ինչ չեմ անում, համ դուք կտեսնեք, թե ես ինչ եմ անում, համ էլ մի քիչ մեր առօրյայից կնկարեմ, կտեսնեք, երեխեք ջան։ Իմ սիրելի հարազատ դարձած ընտանիք, էս երկու օրը այնքան լավ, այնքան ջերմ, այնքան սրտամոտ կոմենտարիաներ են գրել, այնքան մեկնաբանություններ են գրել, որ այս մի տարվա մեջ, որ YouTube-իս ալիքը ես բացել էի, երեխեք ջան, այդքան չէին գրել, ինչքան այս մի տարվա կապակցությամբ, ու բոլորը, բոլորը անխտիր, ջերմ, հավեսով, նենց մեկնաբանություններ էի գրել, երեխեք ջան, որ կարելի էր հուզվել, երկուսին էլ շատ-շատ հուզիչ էր, էդ էլ եմ արել, երեխեք ջան, չառանձնացնեմ, բայց ուզում եմ ասել մեկ անգամ ևս, երեխեք ջան, շնորհակալ եմ, անչափ, թե շնորհավորանքի համար, թե բարեմաղթանքների համար, թե իմ ընտանիքի մասին այդ կարծիքը կազմելու համար։ Մի խոսքով, երեխեք ջան, շատ-շատ զգացված եմ ու շատ-շատ շնորհակալ եմ։ Դե այսօր նորից կարելի ասել, էլի մեր տոնը շնորհավոր կանայք, որովհետև մի ամսյակ է։ Ամեն օր մինչև ապրիլի 7-ը, երբ տեսնենք, ումը տեսնենք, կարանք ասենք տոնները շնորհավոր, մանավանդ հեռու, մոտիկ, ում հետ որ չենք խոսացել, խոսալուց, ատենց երեխեք ջան։ Հիմա Սերոժը գնացել է, նորոյից տարել է, բոթաս էր ուզում, տարել է այդ խանութ բոթաս առնի, ու մի երկու բան կար պակաս, այդ գնումները անի գա, ու արդեն ես սեղանս բացել եմ, նենց հավեսով, մնում է ափսե դնեմ, հասցնեմ։ Այդպես բնավորություն ունեմ, երեխեք ջան։ Եթե ես դե արդեն քանի տարի է, 23 տարի մենակ եմ, բոլոր առիթներին առավոտից սեղանը բացում եմ, ափսեները դնում եմ բաժակների հետ ու պատարագաղների հետ, մի խոսքով սպասքը շարում եմ ու արդեն կամացից սկսում եմ իմ գործը անել, որովհետև ես օգնող չունեմ։ Դրա համար ես պիտի նախօրոք սեղանը պատրաստեմ, որ հետո կամացից արդեն մնացածը դնեմ, որ մինչև իմ հյուրերի գալը ես սիրում եմ ամեն ինչը տեղը տեղին պատրաստ լինի։ Գլուխ գովալ չլինի, երեխեք ջան, բայց հա, եթե հետս կիսուրս ապրեր իմ հետ կամ ինչ որ մեկը էլի, դե երեխեքս դասի են, տունը չեն լինում, երեխեքին հանեք, երեխեք ջան, այդ հաշվից, եթե տունն են լինում, անպայման ինձ օգնում են, բայց որ հիմնականում մենակ են, Սերոժն էլ է շատ օգնում։ Հիմա եթե Սերոժը տունը պիտի գա, ինքը այդ կարտոշկեն պիտի անի, ինքը ինձ ամեն ինչում օգնում է։ Նենց որ եթե մենակ ես ապրում, սովորում ես այդ ամեն ինչին, ու նենց պիտի անես, որ հյուրերի գալու ժամանակ արդեն ամեն ինչը պատրաստ սիրուն լինի, որ չգան ասեն, «Վայ, հələ պատրաստ չի, չեն կարա»։ Չէ, ես այդպես բան չեմ սիրում, երեխեք ջան։ Հյուրերս եթե եկան, իրանք պիտի արդեն սեղանս պատրաստ, դրած, գան ու միանգամից նստեն, տաք ուտեսն էլ այդ ժամանակ մատուցեմ սեղանին։ Հիմա լոբիս մաքրեմ, տապակեմ, երեխեք ջան։ Դե դի բոլորդ էլ անում եք, արդեն գիտեք։ Հետո ընթացքում մեկ-մեկ կարող եմ միացնեմ, տենամ ինչա ինչ չի, հետո նորից կանջատեմ, նորից կմիացնեմ, մինչև հյուրերից գալուն միասին իրանց կդիմավորենք։ Այդպես։ Բարև ձեզ։ Բարև Նոր։ Բարև Վիկ։ Վիկը։ Ուր ենք գնամ, Վիկային տանենք դասի, ողջուններս բոլորին, Վիկային տանենք դասի, ու նորը մենք ուր ենք գնում իրար հետ, ինչի համար։ Գնանք քեզի բոթաս առնենք, դե լավ, հարգելիներս, կհանդիպենք խանութում։ Մենք Վիկային իջացրեցինք, մի հատ գործով գնում ենք կողքի գյուղը, ու հետ գանք նոր գնանք խանութ, կոշիկների։ Ինչ կա նոր, ոնց ես։ Քիչ կպատմես քո մասին։ Ինչ ես սիրում։ Սովորել, ֆուտբոլ խաղալ, ֆուտբոլ նայել։ Ինչ ես սիրում։ Բասկետբոլ, վոլեյբոլ, թե լողանալ ես սիրում։ Ֆուտբոլ։ Հետո գնում ես բայց ֆուտբոլի։ շփվի, ոչ էլ Նորոն ուզում է խոսա։ Հետո որ կոշիկները առնենք, կարող է տրամադրությունը բարձրանա, խոսա։ Դե սենց արա։ Հաջող չկհանդիպենք։ Ինչ ապե։ Բարև։ Բարև։ Նոր ես տալի բարև։ Էդի՞։ 59 եվրոս։ Հա։ Արմի։ Այսօր չէ տղես, այսօր կոշիկ ենք առնում ու հետանք։ Այդ ձեռնոցներից պետք է քեզի վեկալ։ Լավ, սա անջատեմ ու այդ յա քո ռազմերը նոր, հա? Դե ցելոֆանի մեջ։ Ռաժոկի չես կարում հագնես։ Ну, porque yo soy... Papá, yo soy 36. Հա, հələ պրոբար արա, ես հələ։ Ну, круто. Լավ պրետար արա, սխմի։ Ասի լավ, անջատեմ, օգնեմ։ Դե հələ էլի քայլի տեսնենք ոնց է։ Լավ։ Կարաս դրանով գնդակ խաղաս, գնդակ տշես։ Հա։ Վեկալում ենք։ Դե գնացին, լավ։ Պետք է այդ բարամությամբ և վերցնենք։ Տխուր մնացիր։ Եկանք հաջորդ խանութը։ Հատ էլ տենանք, թե ինչ կա։ Հատ էլ ստուց առնենք ու գնանք։ Չէ՞ Նորա։ Որ էլ չտխրես, մի հատ էլ առնենք, որ էլ չտխրես։ Չէ, դուրը եկավ, հա։ Էս ենք վեկալում։ Հա։ Դե գնամ փողը տամ։ Դե մի հատ հələ ժպտա։ Sí. Դե մի հատ ժպտա հələ։ Դե պագի։ Mira a ver qué tal está de hinchado y te lo hinchas que es un poquillo más. Creo que está bien. Sí. Ya está, eso no hace falta. Gracias. Hasta luego. Ուրախացա՞ր։ Շատ։ Մա մերսի օպտի ասի։ Մերսի։ Ինչ ես խաղում, Նորա։ Ախեդեր ես։ Շախմատ ես խաղում, խաղալ գիտես ապեր։ Молодец։ Բարև, քրիս։ Բարև, կյան ջան, ես արդեն իմ հետևորդների հետ խոսացել եմ, ասել եմ ինչ ենք անում, ով է գալու, ու հիմա ես դրա համար արագ-արագ պատրաստում եմ երեխեք ջան, որովհետև արդեն ժամը մոտիկանում է, իմ հարազատները Ես էլ գալու։ փորձեմ կարտոշկե սարքեմ։ Հիմա Սերոժը իրա գործը անի, սեղանս ցույց տուր։ Ցույց տվեցի։ Հա, ահա, սո, դե։ Վերջում էլի կնկարենք, էլի։ Հա, էլի, որ հետևորդները չասեն ստեմ խոսում, որտեղ ես ասեցի, ես սեղանս պիտի պատրաստեմ, իմ տակ ուտեստները մինչև հյուրերս գան։ Դե ինչ։ Սո։ Չինական պայտիկների վրա, որ կարտոշկեքը եղա, հələ։ Տոմատյան։ Դիրտե սա տողեկանը։ Դրեցի։ Կարտոշկեքը չեն հանում։ Հե՞։ Չեն հանում։ Չեն հանում։ Կրակը մարման, մարման, երեխեք ջան։ Ինչ-որ աման կա, կարտոշկեն դնեմ մեջը, քրիս։ Սոխը բարակ, բարակ։ Հա, կյանք, ցույց ափսեն լավ չի քեզ։ Էս սենց տոնքան տափակ կա։ Մեկ տափակ է։ Սոխը շատ մանր կտրատի։ Ինչ սոխ։ Այդ ասում, սոխ չես կտրատում։ Չէ, կանաչի։ Մի քիչ էլ կանաչի թող, Հա։ որ էս սրա վրա լցենք, էլի։ Հա, կյանք։ Վերջում թող նստե են ընկեր, էսի։ Լիքը կանաչի կա, Եթե արխային։ փշանում են, Չէ, սա համարյա պատրաստ է, մնացել է։ Եթե չէ, ուրեմն Մնացել է քո բլյուդը, կյանք։ Որ լավ եղան, ինչ բան է, Ինչ կյանք։ Տախտակ եղան։ Տախտակ։ Տախտակ ամրացին։ Հա։ Կլինի մի կարտոշկա գովանամուտը, ինչ կլինի։ Ա։ Ասես այդ օրերը մենք եկանք խախտելու, բայց կաշխատենք, Չէ, որ կյանք, ես չեմ խախտել, պոմիդորով դրված ձեղը նայում է, լոբի նայում է։ Կտրես այ կարտոշկան։ Մեկ դանակ ես վեկալ եմ, դե Այ էդի լավն է, էդի լավ, այդ դրանք բոլորը լավն են։ Նե, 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 կարտոտերնի, չէ, ունի հացի է։ Մի անգամ փորձել ենք, ստացվել է։ Արա, ես մինչև էսի սալը էլի հանեմ։ Սալի ոտերս։ Մենք հետո պերեխի լցեցինք այն անգամ, չէ՞։ Չէ, կյանք։ Մի հատ էլ ափսե, պետք է սալը կտրատենք դրանք մեջ, էսել։ Հեսա կտամ։ Ափսես է։ Հա, որ սալը կտրատեմ, որ ստացի կտրատածս, էսի հլովով ստեղ հանենք։ Պարոն, շատ բան պետք է լինի։ Ծվիկ, ծվիկ, ծվեղենը ջարդեմ։ Էսի կկտրի լավ։ Հա, կյանք, ինքը սուր դառնակ է, ոչ չի։ Դուրն ենք եկում։ Չէ, հա։ Այո։ Աչքիս Մեր հյուրերը եկան։ Թող տեղավորվեն, հետո կնկարեմ։ Հա։ Բարև ձեզ, համեցեք։ Հա։ Մենք ուր եթերում ենք։ Ուր եթեր չի։ Ուղղակի նկարվում ենք։ Նկարվում եք։ Հա։ Գոգան չեն եկել։ Hello, baby-ներ։ Hello, կյանք։ Hello։ Ինչ կա, ոնց ես։ Ինչ անցել։ Պապիկ եմ դառել։ Մեր հյուրերը հավաքվեցին ժողովուրդ։ Այժմ օգնում են աշխատանքին։ Աղբորս ասել եմ, կյանք մինչև չանես, հարց չեմ տալու դες, նայեք ինչ հավեսով։ Ով աշխատի, նա Ով կուտի։ աշխատի, նա կուտի, ըհը։ Ես աշխատել նոր եկել եմ։ Դե որտեղ աշխատել եմ, դրան դե եկել։ Հարց չեն տալու։ Կամա թեմի տակ հա։ Ռիմիկ, բռնի, հարսի տոքնի։ Թեմինս գլխարկը մի հատ Է, աղջի իմ հարսն ա, ճիշտ ա։ Գլխարկը մի հատ հան, էլի գլխից։ Մոռացել էի, քուր ջան, որ դու իմ հարսն ես։ Այդ շորի Դե մեկը խանութը չեմ ո՞րն է, հա։ Որ շորի։ Որ շորի, որ։ Կաստել ա։ Արի եթան։ Էդի Գորգի Ուրեմն ավելի լավ կլինի մենակ գնա։ Հա։ Ինչ շարված։ Արմանի է, մեծ են։ Արմանիները մեծ տայա ա գալի, Գյորգի։ Դու պտի համարյա երկու երեք երկու տայա փոքր ուզես։ Յանի Տոմի էլ էի ուզել։ Ձեռնոցիկ կամ անձեռնոցիկ, չկա։ Կա, կյանք, որ ասել, հես, հա։ Գնա բանիկում լվաց։ Ահա, էդի քեզ, Համեսած թե որ լվացված թե լվաց։ Էսի լավ, սենց թողնա հələ։ Չես միացրել նկար։ Հա, որովհետև չէի պրծել միացնել։ Հա ոչինչ, դու միացրա։ Սե բիբարը։ Սե բիբարը։ Չէ, կա։ Հա։ Սե բիբարը գցար։ Հես ա։ Տեղում են լինել, թե չէ։ Չէ, դե սովորական ոնց որ կարտոշկ են, տիո։ Դրել եմ ուժեղի վրա։ Մենք էսի բանի վրա արեցինք։ Մենք դրա մեջ արեց, այրի գրիլի մեջ արեցինք։ Չէ, ինքը մի քիչ չորոտ մնաց։ Բայց սրա մեջ արդեն համ ավելի արագ կլինի, համ էլ լավ կլինի։ Բարև, բարև։ Էմիլի։ Բարև։ Էմիլի։ Լասատենամ ուր ես եկել։ Պաշտպանողներն Հե? հարձակում։ Լասատենամ։ Ամաչեցիր, աղջի ջան։ Ահա, երեխեք ջան։ Հյուրեր նստել են մնում։ Հա, բա, ճիշտ են արել։ Տենց է։ Զգացեք ինչպես ձեր տանը, որովհետև Լիլիթն ու Սուրոն էլ եկան։ Սեր դու գնան դե, Սուրոն։ Չկա, ես հարց չեմ ուտել։ Բա մի հատ գինի։ Հեսա գինի, հեսա գինի, կյանք։ Սառը գինի, մեզ էլ կոնյակ, մի խոսքով համով է։ Էս էլ ա լավ։ Կոնյակ կխմես։ Չերի կոնյակ ա, գո։ Այ կյանք, Վարում։ Այդ մարդիկ դիետայի տակ են, ապե դրա համար։ Դուք այսօր դիետա սալտարեկան, ան Լիլիթ։ Դե լավ, բարի ունենաս, բարի, բարեխորժ, հա։ Քրիստը թե կբանա։ Հա, գիտեմ, կարտոֆա ա դուխովքի մեջ, տիա ջան։ Դի՞։ Դե լավ։ Չէ, չեմ խմում։ Անուշ արի հաց։ Այդ զրո տուր, կոկա-կոլա զրո։ Մեջները Բարի ունենաս, բարի։ նորմալները ես ու Լիլիթ։ Հա։ Ձեզի մենք չենք կարող։ Հա։ Հարթեցողները։ Դե չէ, ես հիմա չեմ կարող, հետո Շատ համով ա, տիա։ Մարդը հարթեցող կնիկ։ Կոնյակ, որովհետև կոնյակ անում լսում եմ, ես էլ քիչ չեմ։ Լիկյոր։ Ասա որ լավն էր, Գյորգի։ Լիկյոր է, բայց թե կոնյակ։ Լիկյոր։ Կոնյակ։ Հա, որ գինը դա վատ բան կտա դու խմես։ Կոնյակ չեմ էլ փորձել որ իմանամ կոնյակ։ Կտրել вообще։ Փորձի։ Էմիլի։ Արի կյան։ Դե լավ։ Գորգ ջան, բան ասում է YouTube-ից կեմ շնորհավոր, չէ՞։ Հա, բա։ Շնորհավորել ենք։ Հա, Էմիլի, շնորհավորել ենք։ Հա, չենք երել։ Ամբողջ աշխարհով, Մեծ Գերմանիայում։ տարեկանը շնորհավոր լինի, կյանքում լիքը հաջողակ կլինեք, հաջողություն ձեր Ինչի մասին որ ինչ որ անում եք, ինչ աշխատում եք, թող ձեր ուզածը։ 100,000 Ինչ անում Որ հետե որ մենե շանտանա, այս տարվա Ծաղկեք, բարգավաճեք։ Գնացեք։ Խմում ես, տիա։ Բոլորի շնորհակալություն։ Վերջը մեզի խմել եք սովորացնելու, սես Այնքան դզվես մի հատ YouTube-ից նակ նվեր ուղարկենք։ Այ, Աստված ձենդ, Աստված ձենդ լսի, Գոգ ջան։ Ախպեր YouTube-ի զնակա պետք է զակաս կտանք, բերել ինչ չես նեղվում։ Ես կարող նկարել։ Դաժե նես քանի ապե հաշվառում եք կայնասի, որը չերես այնտեղ այ։ Ես էլ տակը համարը, թիվը, լիցենզիայի համարը, սա խփել։ Հայդրեգեր ունեն։ Մեր, սես նկարիչ։ Էլ մեր Սերոժի չարչարը։ Սերոժը նայեք, որ փեսա աներձակ իրար հետ դնում էին ու հավաքում էին։ Արաքը սաներ։ Ես չարչարանքի տապաշխարը։ Շատ սիրուն եղել է։ Հեսա բերեք։ Դե վերցրեք երեխեք, որ գնամ մնացածն է բերեմ։ Ջանի, ես ինչ Գյորգի, ձեռը տականջի տակից հանի վերցել, տես ինչ համով է։ Այդ մի հատը շատ անձի։ Հա, բա, մեր դրա շատ։ Կիսի, կիսի։ Իմ համար շատ չի, դի ցավ տա։ Դե մենք գիտենք, Չուտողի, մալը, չուտողին, հալալա։ Ուտողի մալը, չուտողին հալալա, թե մի։ Ոչ, հա, չուտողի մալը։ Հա, ուտողին հալալա։ Հակառակ ասեցի։ Ես ոնց Սե՞։ Բաները քիչ է լրացել։ Տեր Գյորգի։ Բարեախորժակ երեխեք ջան։ Այո, բարեախորժակ։ Սերոժ, ցելի։ Չէ, չէ, կիսա, թե։ Cumpleaños feliz. Te deseamos todos. Դե արա, դե բայ, արի փչենք։ Դե երգի։ Դե երգի, դե արի։ Երգի։ Մի հատ էլ։ Muy bien։ Դե ծապի կարա։ Դե ծապի կարա։ Մաս։ Երգի նոր։ Դե երգի որ փչե։ Դե երգի։ Ու իմ ականջը պարում է հեռախոսից վրա։ Ջովրու Փոխեք այդ բանը, հա, կապ չունի այդ կորոնացել այս դեպքում, որտեղ իրա բրուտուշտուրիշը, կորուրիշը, ինչ որ ձևի Նույն է, Ցեց արա։ Նայ, էմի։ Մի սա հեռախոսներին, որ մի բան է։ Ինչ է։ Որը։ Ով ունի տեսքավոր, մենակ ես։ Բարև պուպուշ։ Ինով ա։ Իմ սանիկներին հարցրել։ Չէ, արտայաց քավորնով ա, սրանք կասեք գրնով։ Սանիկների կենաց է։ Նայ, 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 բաբա, Ինչքան քավոր սանիկը իրար Աստված իմ քավորի հոգին լուսավորի, աշինի Չկան իրեն հանգստություն։ Իմ քավորը կարճ քավոր է։ Քավոր սանիկ հարաբերություն իմ ընկերոջ կենաց է, որովհետև ախպերս իմ մանկության ընկերոջ է, շատ ոգուց իրար ծոց ենք կանել։ Բա մեկը Ամերիկայից է Ֆրանսիա։ Մեր քավորի կալ է, մեկը աշխարհ է։ Դե քավորը ունի կարեն, всё։ Բայց մենք չենք Ես էլ ունեմ։ Դե լավ, քավոր սանիկների կենաց է։ Քավոր սանիկների։ Բոլոր քավորներից է, քավորը։ Արա, բայց 25 տարի ասել է, հավաքում ենք, ուտում ենք, խմում ենք, առաջ անգամ այսօր քավոր սանիկի կենաց։ Տակ ա։ Էնի տակ ա, դե չի կարելի։ Քավոր սանիկը դի սրբություն է, ախպեր։ Ո՞րն է, ո՞րն է։ Քավորը ո՞րն է, Էլևաց, Էլևաց, քավորը երկետի կոպար, քավորը։ Ինչքան ընկեր, որ նկատառում են Ընկերը նրա вообще մեկ քարքարակի է։ Վեգան ասում։ Դու կյանքի վեհություն, ոտքի տակ ապրած զավակի կյանքում չի տեսնի լավություն։ Ո մայրական ծեծի չիրացել, ո մայրական ծեծի չի լացել, նա որբել մեծացել։ Արեք մենք ասին մեր մայրերի համար, մեր ծնողների համար, թող իրանց Աստված գիտություն տա, ով կա, ով էլ չկա, իրանց հանգենակ, իրանց հոգուն լուսավորություն, մեր հետ ենք, բան կմնա։ Ապրեք ժողովուրդ ջան, շուտ շուտ եկեք։ Спасибо этому дому, пойдем другой. Пойдем к нашему дому. Ահա, ահա։ Ամեն գլխարկը։ Պատիվը, տղա ջան։ Սունկ է ձեր ես, հա։ ջան, հարազատներ ջան, մենք մեր հյուրերին ճանապարհեցինք, Այո։ բոլորը գնացին, մնացինք մենք մերոնցով ու հիմա սկսվում է Դաժան պրոցես։ աշխատանքը։ Այո։ Նենց որ հիմա պիտի հասցնեմ ես էլ բոլորը հավաքեմ, տանեմ հարսնես ամանները լվանա։ Դե հարսս ասել է, երեխեք ջան, չիմանաք էլ, իսկական հարսս ուղղակի ապարատի հետ եմ ես հարսս ամանները լվանա, ու վсё։ Ասեմ շատ լավ օր անցկացրեցինք, շատ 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 հավես օր ունեցանք։ Այո։ Պատահական էր, Անսպասելի էր։ անսպասելի, անակնկալ ձևով զանգեցին եկան, բայց դե վերջում իհարկե հավաքվեցինք իրար գլուխ ու Ոնց կարացանք, պատրաստվեցինք։ ու ընտիր օր ունեցանք։ Երեկո։ Հա։ Երեկո։ Որքան կարողանամ նկարածս կներկայացնեմ։ Երեխեք ջան, լավ մնացեք։ Այո, շնորհակալություն մինչև լավ մնալու, շնորհակալություն Ես ասել եմ նախորդ լիքը։ վլոգների, նախորդ վլոգի համար, մեր տարեդարձը վլոգի, որ լրացել էր, Շնորհավորանքների շնորհակալություն։ համար։ Շնորհավորանք շատ շատ էին ու շատ շատ անուշ քաղցր խոսքեր էին, որ շնորհակալ ենք, շնորհակալ ենք բոլորին։ Մեզ ավելի լավ ենք զգում երեխեք ջան, գնահատված ենք զգում մեզ։ Հա, բայց բոլոր Այդ գրելու ու այդ ամեն ինչի Հա, համար։ դա անպայման է։ Որովհետև մենք լրիվ անծանոթ մարդիկ էս մի տարվա մեջ կյանք ջան, մենք դառանք յութուբյան, ասես կարելի ասել, մի փոքր ընտանիք։ Ընտանիք, այո, հա։ Ու այդ կարճ ժամանակահատվածում մենք այսքան որ հետևորդ ունեցանք, մենք այսքան լավ-լավ բառեր որ լսում ենք մեր մասին, մեր ընտանիքի մասին, երեխեք ջան, շնորհակալ ենք։ Բոլոր դեպքերում Անսահման։ մենք նաև ներկայացնում ենք մեր հետի ընտանիքներին, ովքեր մեր հետ են ապրում, թե Հայաստանում, թե այստեղ։ Այստեղ ուռած է, Քեզ է թվում, հեռախոսից է, չգիտեմ։ Հեռախոսի մեջ տենց է երևում։ Ամենակարևորն է մոռացել ցույց տայի։ Սանամերս ինձ նվեր էր բերել, երեխեք ջան։ Նայեք։ Նայեք ինչ գեղեցիկ ափսեներ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Այ այսպես անեմ, որ ավելի սիրուն երևա։ Ու այդտեղ ինչ ես մատուցելու։ Ստեղ կարող ես դնել խմորեղեն, ստեղ կարող ես դնել չրեղեն, ամեն ինչ, կյանք ջան։ Խոսքի սալատս հաստատ չեմ Չէ, կարող ուտել։ սալատ չեն կարա, դեբիլ չենք այդքան։ Ես չեմ ասում դեբիլ ես, պրոստը ասում ես ամեն ինչ, դրա համար ասեցին սալատ։ Ուրախությունով օգտագործես։ Մերսի։ Ու քանի որ ինքը գիտի, որ ես բրոշկաներ սիրում եմ։ Նայեք։ Դոշի բրոշկա։ Նայեք, մի հատ ինձ սիրուն է։ Մի րոպե։ Այսենց անեմ, որ ավելի լավ երևա։ Երևում է կյանք։ Ահա, շատ լավ է երևում։ Սիրուն է, չէ՞։ Հələ, մի հատ մի քիչ էլ հետեթամ, հա։ Աղջիկ է։ Տիկնիկ է։ Ու տենց։ Դե ուրախությունով կրես։ Ապրես անամերս։ Աղջիկներս էլ ա բան բերե։ Ինչ ա խոսում։ Էս էլ բերել ա աղջիկներիս։ Դեմքի խնամքի պարագաներ, երեխեք ջան։ Աղջիկներս շատ-շատ են օգտագործում։ Ես այդքան չեմ օգտագործում, բնական եմ մնում, ոչ էլ այդքան քսվում եմ, բայց աղջիկներս չէ, օգտագործում են։ Էս էլ իմ սանամաման բերել ա ինձ։ Էս էլ սանահերս բերել ա մեզի, բայց հələ դուք մի հատ որ բան անում, մի հատ հələ գինու անունը կարդացեք։ Չէ, շամպայն ա։ Շատ է մոտիկ ասում, Զ, Զ, Քեզ։ Քեզ։ Ահա, կներեք։ Քեզ, Քեզ։ Սերժ ջան, քեզ։ Քեզ։ Իմ ինը քո համար ա բերել, քեզ։ Ապրեն։ Մի խոսքով, ապրեն իմ սանիկները։ Սիրելիներս, ասենք ձեզ նորից բարի գիշեր, Բարի գիշեր։ մնաք բարով, Մնաք բարով։ մնաք խաղաղությամբ, բարին են ձեզ։ Ադիոս։ Ամենալավն ու բարին, ստեյ ձեզ։